շաբաթը մնացան երբ բռնեց շեխի կով դարա սավասի քրիսը էսա մուրտեցի նես մծուցի մորս ինձ ինչ պեսես կար իրենց ջամփան գնան գոր մահմեդ ահմեդ մուստաֆան գանստին գոր բայց քրիստոնեան գիչեցնեն աշկես բացին ցերկես կարեցին ձունգի բերին սենյակի մեջ ամեն այրուն ովի որ զանին բռնեն դուրս կտնեն գնեդեն ուրիշը կբերեն չարչարանքի սենյակ Ամեն այրուն էր դալախ, չորցած կա, պանգա, միս կա, բադերը միսոտ կար, սին որ մեր բող ուզես կեզ ես բանի, վերջին աղոտ աղոտ է, վերջին աղոտ աղոտ էր աղոտ էր են, երենց իսլամական ալլահ ակբարը։ Ատ միջոցին ով դերսը ասված, ես կու ծերկերում մեջ եմ, երենց ծերկերում է չեմ, վախի մեջ է միշտ, մեկում են գաղոտ են գում, մեկում են վախի մեջ։ Այս շեխին գանչեցին, ասին ասի մեր հավաքը գա, ասին թող մնա։ Ատեն փաղեցա իշտիբակ եղավ, իշտիբակ իրանք սահնեին գորբան եմ կնի։ Գամաց կամաց որ քացեր եմ, ըդլևի ճամպան ասեր եմ ես, ճեջը լհարը պրներ առար զոգ։ Ինձի գարձեցին ես լրդես եմ, ինչու ասանք ես պահեմ, ատեն մեկը չի գնա պախը, բադերազմ ինչպես պահեմ, ես արսի մամայիս պիտի երթան պերեմ, Հալի բիդերտան մամայիս բերեմ Հայաստանին ու կամրուր, ինձի թուրքային ճամփայով, ինձի բռնեցին ասոն։ Ով բռնեց ես իջաբատելն ասան, բռնեց ես սավադ ուչն է, լսլեմի։ Մեր սավադ ուչն է, մեր գրոնքը սևացուցին ասոն սկսի աս ապուշները։ Եսի բանի ռած դվին, գերագուր դվին, ճեշը լհարը, մեր գսի մեր ժողովրդին չեն տպնա, մեր գործը կառավարական է, մեծին կով դանի խոսեցուցին, ես օգմնամ, նոր փիր գմնամ, ջեջլարը մեր ադը, սա որ ես տաքսի աշխատեր եմ, ատները յոտը դարի տաքսի վրա եմ, կիդեմ ասավ, մեծը սա որ իրեն գերցուցեք, խնցուցեք, աս այվումները թող սրպե նորմալը լալվացվի վրա, մեր ադա շաբիտ տվեք, ճամփու թրեք իրեն։ Ջեջլարը ինձի տաքսի թրեցու, ճանապարհ տվավ, ասավ Հալեբ հասուցեք, շոֆերին ասավ Հալեբ հասուր ազդղային, բաբիժնեն, ինչ է բաբիժնեն, Հալեբ բաբիժնեն։ Շատ մոտ է, ազդեն էլա ես, հոս զորքի անցնուվեցա, սուրյական թորոշարգն էր, սուրյական թորոշարգն էր, աս շավիրս կար, ջերման շավիրս կար, ասամ ընելով, պախեր եմ սուրյական թորոշատ տեսեր եմ, որ անցնեին չի զարնեն ինձին։ Հրաշկով ուրեմ ազատվեցը, հանցնվեցը, ոստիկանները ինձի ասոնց վահտյատներ արին, դարին ոստիկանություն։ Ուրեմ զանքեցին ինձի դարին ոստիկանուր, զանքեցին առաջնորդարան, որ ինձի գիճանշան, ես ինչպեսի պեսմերեմ, բատմեցի իրենց ինչ-որ անցեր գրոխուս բան, ագուպներեն եկան, հայ ագուպներ, թաշնացական ագուպներեն եկան դաքը, հա կացի ձնողքիս տեսնվեցը, բայց չի գրցա ես հերել, ազիվ ես ինձի կդա, Հալիբ գազմագերգություն էնջի ոմ պերով, դոմսը գդրեց ձնողքը։